Երբ գործդ արդար է եւ հիմքդ ամուր, ոչ մի դժվարություն չի կարող ծանր լինել գերագույն նպատակիդ հասնելու համար։ Իմ հյուրն է այսօր Ալեքսանդր Եսայանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Նմանում։ Մի քիչ գնանք։ Ձեր ծնողները մասնագիտությամբ ինժեներներ են եղել եւ են։ Հիմա գենի ուժը ձեր դեպքում կարծես աշխատեց, այլ կերպ չէր կարող լինել։ Մենք դեռ դպրոցական հասակից, երբ այն սովետի ժամանակ համակարգիչները իհարկե տարածված չէին, նոր էր սկսում զարգանալ, հա, սովետական համակարգիչներ կան, ես տեսակի մեծ նայրիներ, դե մինչև այդ հայկական արտադրության, հետո ռուսական ԵՍ-ներ, հետո 286, 386, ու մենք բարեբախտաբար բախտ ունենք հենց այդ հասակից, այդ համակարգիչների մոտիկից ծանոթանալ, քանի որ հենց մայրս աշխատում էր ինստիտուտում, որտեղ որ այդ համակարգիչները ստացել էին։ Հենց որ, այո, փոքր հասակից կարելի ասել հենց թե գեները, թե իրենց գիտելիքը սկսել է փոխանցվել մեզ։ Հիմա դուք 17 տարեկան էիք ընդամենը, ձեր եղբայրը 18, եթե չեմ սխալվում, երբ սկսեցիք առաջին քայլերը կապի ոլորտում։ Այն ժամանակ ոչ ոք չէր հասկանում, հիմա այս ինտերնետը ինչ է իրականում եւ ուր ենք հասնելու, բայց կարծես դուք այդ ժամանակ, այդ ժամանակի շունչը շատ լավ կարողացաք զգալ։ Սա ինչ էր։ Կարելի ասել մի քիչ իհարկե, այն որ ցնողներս այդ գիտելիքներն ունեին, այն ոլորտում էին, որտեղ որ հենց մեր հետաքրքրությունը սկսեց ավելի խորանալ, բացի դրանից ինձ թվում է նաեւ մեր բախտը ինչ որտեղ բերեց, քանի որ մենք առաջինը համակարգիչը իհարկե ծանոթացանք, սկսեցինք հետաքրքրվել համակարգչով, հետո ինտերնետը Խնկո-Ապոր գրադարանում առաջին անգամ բացվեց ինտերնետի կենտրոն, որտեղ մենք հենց այդ 2015 տարեկան, երևի ավելի շուտ 14 տարեկան սկսեցինք հաճախել Խնկո-Ապոր գրադարան, որտեղ որ անվճար ինտերնետ դասընթացներ էին անցկացնում, հիշում եմ Netscape browser էր կոչվում այն ժամանակ, Netscape-ով ինտերնետ էինք մտնում, Yahoo կայքը կար, իհարկե շատ շատ քիչ կայքեր կային ընդհանուր, այսօրվա պես չէր, բայց տեղից ոնց որ սկսեց խորանալ մեր հետաքրքրությունը, ու մեր առաջի այսպես ասած բիզնես գաղափարը ծնվեց հենց մեր տանը, երբ որ իմ մայրիկիս ընկերուհու աղջիկը գնացել էր ԱՄՆ եւ մի օր զանգեց, իմանալով որ մենք տունը ինտերնետ ունենք այն ժամանակ, մի օր եկավ մայրիկիս ընկերուհի մեր տուն, ու ոնց որ ասեց, գիտեմ որ ինտերնետ ունեք, աղջիկս է զանգել ԱՄՆ-ից, հնարավորություն կա անվճար զանգելու ինտերնետի միջոցով։ Այն ժամանակ դա իհարկե նոնսենս էր, մենք ոչ մեկը չէինք լսել նման բան, հիմա է որ հասարակա թվում այդ ամեն ինչը, բայց ինտերնետով խոսելը, Հայաստանից ԱՄՆ զանգելը 1 րոպեն, եթե չեմ սխալվում, 1200 դրամ արժեր։ Այն ժամանակ։ Այն ժամանակ 1200 դրամը պատկերացնում եք, բավականին մեծ գումար էր։ Հիմա էլ իհարկե րոպեի համար 1200 դրամ տալը փոքր գումար չի, բայց այն ժամանակ էլ ավելի թանկեր էր ամեն ինչը թվում։ Ու մենք ոնց որ տունը ինտերնետ ունեինք, այդ ականջակալներով զանգեցինք, dial-pad կայք կար այդ թվերին, զանգեցինք այդ կայքի միջոցով, ու տենց ոնց որ ստացվեց խոսալ անվճար, ամբողջովին անվճար, այսինքն ալտերնատիվ էր օպեն 1200 դրամ էր, իսկ մենք անվճար կարում էինք զանգեինք ԱՄՆ, ու տեղից ոնց որ սկսեց նաև խորանալ ավելի դեպի բիզնես։ Այո։ Հիմա եղբոր հետ աշխատելու առավելությունները որոնք են, եւ նաև թերությունները չի կարող չլինել, չէ՞։ Դե միանշանակ առավելությունները ես ասեմ մեր դեպքում, հա, մենք շատ հստակ տարանջատել ենք այսպես ասած դերերը, ինքս զբաղվում ա ինչ որ գործերով, որով ես չեմ զբաղվում, ես զբաղվում եմ գործերով, որով ինքը չի զբաղվում, մեր մոտ այդ տարանջատումն է լավ ստացի, եթե տարանջատումը չկարողանա ստանալ, ինձ թվում ա մենակ պրոբլեմա լինելու, օգուտ չի լինելու, որովհետև ամեն մեկը փորձում ա ինչ որ մի ձևով առաջ տանել, եթե չես տարանջատում նույն հարցի շուրջ սկսում եք երկուսով աշխատել, այդ ժամանակ իհարկե պրոբլեմ։ Բայց անգամ այս դեպքում տարաձայնություններ չեն լինում։ Լինում է, ոչ չեն լինում, այդ եմ ասում, ոնց է չլինի, այդ մասը ընգնում է, որ նույն գործով երկուսով սկսում ենք զբաղվել, երբ որ դա լինում է, միանշանակ պրոբլեմներ։ Իսկ ով է ավելի զիջող։ Հայաց ժամանակ, բայց երևի կասեի ես, կարող ենք չհամաձայնվի այդ ասածից հետ։ Որպես կրծեր, թե։ Չէ, ինձ թվում է իմ խասյատ, որ ասում են, բնավորությամբ, ինձ թվում է ես։ Իսկ ում որ կողմն է ավելի ուժեղ։
Չէ՞ որ ամեն մեկը ուժեղ կողմ ունի գործի մեջ։ Հայկի օպերացիոն կողմն է ուժեղ, այսինքն ինքն է զբաղվում առօրյա ընկերության կառավարմամբ, ես ավելի բանակցային կողմն եմ մոտ հեշտ ստացվում, բանակցել, ինչ որ ստրատեգիկ հարցերում մտածել, ոնց որ ուղղությամբ շարժվենք, երևի տենց որ շատ կարճ բնութագրեմ, տենց կփորձեմ։ Իսկ ստացվում է, որ օրինակ հավաքվում եք ընտանիքով եւ այսպես չխոսել գործից։ Ազվադեպ, հա, փորձում ենք։ Բայց հիմնականում գործից խոսակցություն։ Անդադ գործի մասին խոս։ Դե մեր վերջի տարիները իրականում շատ տենց ծանրաբեռնված են եղել գործով, հա, եթե շատ ծանրաբեռնված չաշխատես, ինձ թվում է մեծ հաջողություն կամ հաջողության հասնելը ընդհանուր դժվար է։ Չասեմ մեծ հաջողություն, ընդհանուր հաջողության հասնելը դժվար է։ Նամանավանդ մեր երկրում, մեր, չգիտեմ, տարածաշրջանում, ասեմ, առանց աշխատել հաջողության հասնելը շատ դժվար է լինում։ Իսկ երբևէ մրցակցություն չի եղել երկուսից միջև։ Մրցակցություն ինչի շուրջ, ցանկացած հարցի, հա։ Որովհետև կարծես դուք, որքանով ես գիտեմ, շատ ընկերական, շատ ջերմ հարաբերություններ ունեք եւ բնականաբար այդ ամեն ինչը պրոյեկտվում է նաեւ գործի մեջ եւ եթե այդպես չլիներ, հաջողություններ էլ չէին լինի բացի աշխատանքից, բայց ամեն դեպքում որոշակի մրցակցություն, գուցե առողջ մրցակցություն։ Դե առանց մրցակցություն ինձ թվում է սուտ կլինի ասել, որ մրցակցություն չլինի, բայց ուղղակի մեր մոտ չկա, մեր մոտ ամեն ինչ ընդհանուր է, այսինքն չկա սա քոննա, նա իմնա, սա մեր մոտ հենց սկսվել է այդպես, հա, դենց երեխա ժամանակից, երբ որ սկսել ենք բիզնեսով փաստորեն սկսել ենք զբաղվել 17 տարեկան, 18 տարեկան ու չենք տարանջատել ինչն է քոնը, ինչն է իմը, անգամ եթե հիմա այսօր բիզնեսներ կան, որոնք որ առանձին ենք զբաղվում ու առանձին գաղափար ա եղել, մեկը եթե խոսենք բաժնետիրական առումով, մեր մոտ սա ոնց որ կիսված այդ առումով շատ լավ է ստացվել։ Երևի դա էլ բերում է նրան, որ այդ մրցակցությունը շատ ակնհայտ չի ինչ որ ուղություններով, հա, բաժանված է առօրյա աշխատանքի մեջ, ինչը ստացվում արդեն առողջ մրցակցություն։ Այ, որը երբևէ չի խանգարում։ Հիմա ստեղծածը թողնել ու նոր էջից սկսել, սա շատ ռիսկային է։ Հիմա ինչն էր ձեզ ուշ տալիս, հավատներ շնչում, որ ստացվելու է ու ավելի մասշտաբային բան է ստացվելու։ Ասեմ, այդ իհարկե այդ որոշումը այնտեղ շատ դժվար է տրվել, այնտեղ չի որ հեշտ է ու որոշումից հետո էլ է շատ դժվար է, որովհետև երբ որ մի բանը շատ երկար տարիներ սարքում ես, այդ տարիների ընթացքում դու այդ համարում ես քոնը, քո ստեղծածը ու ոնց որ որ ասում են քո երեխան լինի, հա, հետո թողնել դա, առաջինը դա է շատ շատ կտրուկ ու բարդ որոշում եղե, հետո դրանից հետո դա էլ նաև ուժ է տալիս, ոնց որ հենց այդ որ թողել ես մի բանը, արդեն ուզում ես առնվազն ինքդ քեզ, եւ երկրորդը այն մարդիկ, ովքեր որ մեր հետ դուրս եկան, հա, որը մեր համար անսպասելի էր, մոտ 550 հոգի աշխատակից մեր հետ դուրս եկավ այն ընկերությունից, որը որ մենք ստեղծել էինք, դա նաև բերեց ոնց որ այդ թե ուժը մեր մեջ ծերմանեց, թե այդ հավատքը, որ պետք է ամեն ինչ մեր մոտ ստացվի, չի կարող ուղղակի ուրիշ տարբերակ լինի, բայց որ ասեմ, բոլոր նախադրյալները կար, ինչ որ մի բան ստացվելու սուտ կլինի իհարկե, այսինքն մենք պլանավորված որևիցե կայլ չեն կարել։ Հիմա տեսեք, դուք ասեցիք մեզ համար անսպասելի էր, բայց չէ որ նաև սա ընտանիքի պես մի բան էր, եւ այդ մարդիկ էլ ձեզ հետ հավասար, դուք որպես ղեկավար, բայց իրենք ձեզ հետ հավասար այդ ստեղծարարներն էին նաև, այդ ընտանիքի զգացողություններն էլ ունեին, եւ գուցե սա շատ լավ օրինակ է մեր իրականության համար, երբ ընկերության աշխատակիցները ունեն այդպես սեփականության, սեփականատիրոջ զգացողություն։ Կարծում եմ դա այն ստեղծվելա նրանից, որ մենք ոնց որ զրոյից ենք սկսել ու շատերի հետ այդ մարդկանց, ովքեր որ դուրս էին եկել մեր հետ, հենց ոնց որ սկզբից ենք սկսել ու այո, ճիշտ եք, մեր այդ ամեն ընկերություն, հա, ունի իր ներքին, այսպես ասած, culture-ը, որ ասում են, որ դուք ստեղ մշակույթը ընկերության շատ կարևոր է, դա նաև կարևոր է բիզնեսի հաջողության համար, եւ այն մշակույթը, որ մենք կարողացել էինք ստանալ այդ ընկերությունում, հենց այդ այն մշակույթները մարդիկ իրանցն էին համարում, ու ցանկացած թե հաջողություն, թե անհաջողություն ընկերության վերագրում էին իրանց հաջողության կամ անհաջողության, իսկ այդ այն կարևոր բաներից էր, որ մենք կարողացել էինք ստանալ, նաև ինչի օգնել էր բիզնեսի արագ զարգացմանը, հա, ու դա էլ նաև վերեց իհարկե ձեր ասածին, երբ որ մենք դուրս եկանք, ոնց որ մարդիկ գտան, որ պետքա դուրս գան, ինչներ անսպասելի, որ
մեջը մարդ այդ դուրս եկած մարդկանց մեջ մարդիկ կային, ովքեր մոտենում էին մեզ, ասում էին, որ մենք նոր ընկերություն պետք է ստեղծենք, մենք էլ ենք դուրս եկել, մենք այսինքն այս չոր դուրս ենք եկել, մենք այս ընկերությունը ստեղծել ենք, հա, ու այդ գաղափարի մարդիկ գալիս էին, ասում էին, ընկերություն պետք է ստեղծենք, ես 6 ամիս պատրաստ եմ անվճար աշխատել, ինձ աշխատավարձ պետք չի, ես այսքան հավաքած փող ունեմ, 6 ամիս անվճար կաշխատեմ, եթե ես մեր նոր ընկերությունը ոչ մի բան չստացվի, նոր ես կգնամ գործ կգտնեմ, ու հիմնականում քանի որ բան իմաց մարդիկ էին, այսինքն այդ մարդկանց նաև ինձ թվում է շատ ռիսկային չէր իրենց գործ գտնել, իհարկե Հայաստանում գործ գտնել ընդհանուր դժվար է, բայց բան իմաց մարդու համար հնարավոր է, դրա համար ոնց որ մարդիկ վստահությամբ ասում էին 6 ամիս փող ունեմ հավաքած, 6 ամիս կարող եմ ապրել այդ փողովս, 6 ամիս աշխատված պետք չի, բերեք փորձենք նոր բան ստեղծենք, եթե չստացվի ոնց որ նոր կմտածեմ ինչ որ ուրիշ բան, ու դա իհարկե դա առավել անսպասելի, բայց լավ իմաստով անսպասելի։ Հիմա էս բոլորը ուժ էին տալիս վստահաբար, բայց հաստատ կոտրվելու պահեր եղել են։ Հա, միանշանակ, միանշանակ։ Հոգեբանորեն ինչպես էիք դրա մեջից դուրս գալիս։ Դե առաջինը մեծ պատասխանատվություն էր, որ չենք կարա ոնց որ մենք մեզ թույլ տայինք թուլություն, առաջինը այդ մարդկանց հանդեպ չենք կարա թուլություն, հետո որ դու կոտրվես, այն մնացածն էլ են քո այդ կոտրվելու, հա, այսինքն դու փորձում ես մենակ պոզիտիվ փոխանցես անկախ այն լուրերից, որովհետև նույն գործարքը մեր հաջորդ ընկերության, որ մենք սկսեցինք քննարկել մոտ 1 ամիս հետո դուրս գալուց, հա, որովհետև դուրս գալու հիմնական գաղափարը դա միջազգային կապուղիներով զբաղվելն էր, այսինքն այն գործարքը, որ մենք սկսեցինք մեր մյուս, այսպես ասած, հիմիկվա ընկերության հետ, սկսեց 1 ամիս հետո, ու դա տևեց գրեթե 6 ամիս մոտավոր, ու այդ 6 ամսվա ընթացքում շատ տարբեր խնդիրներ առաջացան, որը շատ դժվար էր 6 ամիս անընդհատ համ առաջինը համոզել բոլորին, որ մեր մոտ սա լավա ու լավա լինելու, համ ինքդ հավատալ, որ դա լավ է, այո, ու դա ստացվեց էլի այդ անընդհատ նպատակներ դնել, ավելին անելու, ավելի մասշտաբային մի բան անելու, չի ստեղծում երբեմն ցանկություն կանգ առնելու։ Լավոր չէ։ Ես մի բան եմ նկատեի մեջ, որ երբ որ հանգիստ պերիոդ է, ժամանակաշրջանը հանգիստ է, բավականին ձանձրալի է, ոնց որ նոր, ասենք, եթե խնդիր չկա, ոնց որ գնաս փորձես խնդիրը ստեղծես, որ այդ խնդիրը փորձես լուծել, դա երևի բնավորությունից է գալիս։ Այս վերջի ամեն դեպքում մի 20 տարին այդ ռեժիմով եմ ապրում ես, ինչը հետաքրքիր է, ասենց, եթե մի բառով ասեմ։ Լինում են դեպքեր, երբ հատուկ անջատեք ինտերնետը, որ դուք ինքներդ անջատեք, ասեք, չեմ ուզում ոչ մի կապ, ոչինչ, ես ու ես։ Լինում է օրեր, երբ որ քաղաքից դուրս եմ գնում, ուղղակի բնություն, որտեղ որ կապ չկա, խորը, անտառներ, հայկական։ Դուք քեմպինգել եք շատ սիրում, եթե չեմ սխալվում, բայց անկախ դրանից, ուղղակի որ տանը ինչ որ մի միջավայրում, սովորական միջավայրում, ասեք, 1 ժամ, 2 ժամ, 10 րոպե լավ։ Չէ։ Չէ։ Չեմ իշի տես դեպք, որ անջատեմ հերախոս, կա ու հազվադ դեպ, շատ հազվադ դեպ։ Բայց տես պերիոդիկ չէ։ Հիմա փաստորեն այդ անտառներ, սարեր, ահա, լռություն, դա այդ փախուստի տեղն է ձեզ համար։ Կարելի է տես ասել, հա, այսինքն մի հատ տեղ, որտեղ որ կապ չկա, որ ուզենաս էլ միացնես, ուղղակի չես կարող միացնես։ Հա, այսինքն պիտի ցանկությունը լինի, չստացվի։ Այո։ Իսկ չի լինում, որ մտածեք, այ այստեղ պետք է ուրեմն փաստորեն սա փոխել, որ լինում է, բայց այդ տեղերում չեն կանում։ Չէ, դա խորը սարերի մասին է, որտեղ բնակություն չկա, հարդկություն չկա, ու տեղ պետակրքիր է արդեն, ուրիշ միջավայրա։ Բայց կամավոր չի ստացվում փաստորեն ամեն։ Փաստորեն, այո։ Գնանք մի քիչ անձնական կյանք։ Ձեր կնոջն էլ փաստորեն հանդիպելու հարցում այդ կապը օգնեց։ Տարիներ առաջ միրգ չատ կար, այդ չաթով դուք ծանոթացաք, ես էս պատմությունը շատ վաղուց հիշում եմ։ Դուք ոնց որ լավ տեղեկացված։ Այո, նաև աղբյուրն ունի։ Այո։ Եվ այդ կապի միջոցով մոտ 7 ամիս շփվեցիք ձեր կնոջ հետ։ Այո։ Ու հետո հանդիպում։ Չկար մտավախություն, որ դուք այն չեք լինի, ինչպիսին նա ձեզ պատկերացրել է։ Դե կարար, կարար տենց էլ լիներ, այո, իհարկե կարար,
Բայց տենց շեղավ։ Հիշում եք այդ զգացողությունը առաջին անգամ, երբ հանդիպեցի։ Հիշում եմ, հիշում եմ։ Բավականին հետաքրքիր հանդիպում էր, լավ զրույց էր, ինձ թվում է, երկկողմանի լավ անցավ այդ հանդիպումը, ինչն էլ բերեց հետագա հարաբերությունների խորացման։ Հիմա այդ գրելու մասին, հա՞։ Երբ գրում ես ու չես տեսնում մարդուն ըստ էության, այն ժամանակ այդ հնարավորությունները չկային։ Այդ գրելու այդ բարերի մեջ ի՞նչ տեսակ ձեր կնոջ մեջ, որ հասկացաք, որ նաև հանդիպումը պիտի լինի։ Հետաքրքիր շփում ենք ունեցել շատ, խոսացել ենք տարբեր թեմաներից, կարծում եմ գրագետ մարդու տպավորություն էր առաջին, եթե սենց հիշեմ, այն ժամանակ առանց տեսնելու, այսինքն գրագետ, կարդացած, բանիմաց, հետաքրքիր շփում էր, ու ոնց որ սպասումը հենց մեր հանդիպումից ավելի շատ ոնց որ ոչ թե հենց արտաքինը տեսնելն էր, այլ այդ մարդուն ուղղակի տեսնելը որպես մարդ տեսակ, որպես լավ մարդ տեսակ, քանի որ շատ տարբեր թեմաներից էինք խոսում, կարող եք պատկերացնել 7 ամիս շարունակ շփումը, բավականին պետք է թեմաները շատ տարբեր լինեն, որ կարողանաս 7 ամիս շարունակ շփվել, ու դրանով կարծում եմ ես շատ լավ ճանաչեցի իրան նաև, որովհետև չաթի միջոցով շփումը կարողանում ես տարբեր թեմաներով շփվել, հա, ճիշտ է, վերջ անգամ չեմ հիշի, երբ եմ շփվե ոչ գործնական, ասենք, իհարկե, այն ժամանակներն էր, բայց բավականին հետաքրքիր էր։ Ինչու հենց նա։ Դժվար հարց եք տալիս, ավելի շատ դժվարանում եմ պատասխանեմ, կարծում եմ սերն էր, ես սիրեցի նրան, թե չաթով, թե հետո հանդիպումից հետո, ու ոնց որ տենց արագ կարացանք գտնենք իրար։ Իսկ ինչու հենց դուք։ Այդ իրան պետք է հարցնեք։ Պետք չեք մտածել դուք ինքներդ ձեր մեջ, ա ինչու հենց ինձ ընտրեց, որովհետև ի վերջո ընտրում եք ինը։ Հա, համաձայն եմ, կա ճշմարտություն ձեր ասացի մեջ։ Ինչ տվեցիք դուք իրեն գուցե, որ վերջնական որոշումը կայացնել ավելի։ Կարծում եմ իրեն հետաքրքիր է եղել իմ հետ շփվելը։ Հետաքրքրությունը միշտ տարբեր թեմաների շուրջ ես կարողացել եմ հետաքրքրացնել իրեն, թե կյանքի, թե տարբեր պատահարների, թե իրեն ուզող հարցերի, ինձ թվում է դա։ Կնոջը պետք է հետաքրքրացնես, եթե հետաքրքրությունը կորում է կնոջ մոտ, ինձ թվում է արդեն ամեն ինչ կորում է։ Այո։ Իսկ դուք արդեն ինքներդ ասացիք, որ շատ-շատ եք աշխատում։ Ուհ։ Եվ բնականաբար կինը նաև այն մարդն է, ով հենարանն է, եւ հատկապես ձեր կինը։ Այս իմաստով մտավախություն չունեք, որ ինչ որ բաներ կարող եք բաց թողնել։ Ինչ որ բաներ բաց թողնեմ կյանքում։ Ա, իհարկե, առաջին ընտանիքում, եթե աշխատանքդ շատ է, օրինակ, եթե ես համեմատեմ տարիներ առաջ, հա, իմ ժամանակը ընտանիքում շատ ավելի քիչ էր, քան հիմա։ Ես դրա վրա աշխատում եմ, որ փորձեմ ավելի շուտ գնալ տուն, երեխաների հետ ավելի շատ ժամանակ անցկացնել, որովհետև երբ որ գալիս է ինչ-որ մի պահ կյանքումդ, հասկանում ես, որ աշխատանքը իհարկե հետաքրքիր է, դա ոնց որ drive-ը է քո կյանքում, բայց դու արդեն բաց ես թողնում այն ժամանակը, որը հետո չես կարա վերականգնես, ու սկսելով դա ավելի խորը գիտակցել, հիմա այդ ոնց որ մասնաբաժինը, այսպես ասած, գործի եւ տան փորձում են փոխել։ Բայց դուք նաեւ այն զույգերից եք, որ միշտ փորձում են պահել իրենց երկուսի ժամանակը։ Ուհ։ Այն ժամանակը, որ միայն ձեր երկուսի համար է նախատեսված։ Դա էլ կա, օրինակ մենք դա նաեւ անում ենք, չգիտեմ, տարբեր տեղեր գնում ենք, ուրիշ երկիր, որը ժամանակ անցկացնում դուրսը, երկու օրով, թեկուզ 3 օրով առանց երեխաների, որ ավելի միմյանց այդ ժամանակ անցկացնենք, որովհետև ունենք 3 երեխա, 3 երեխայի հետ ուրիշա, առանձին ուրիշա, ամեն մեկը իր ոնց որ տեղն ու հաճույքն ունի, հա, փորձում ենք այդ բալանսը պահել, այսպես ասած։ Ինչի՞ համար եք հատկապես շնորհակալ ձեր կնոջ։
Ինձ թվում է հասկանալու համար, ինձ հասկանալու, դժվար օրերին աջակցելու, դա կարծում եմ հեշտ չի իմ դեպքում, թե ժամանակի առումով, որ լինում էր ժամանակ, որ ես չգիտեմ ամսվա կեսը Հայաստանում չէի լինում, տարբեր օրերի, իհարկե միշտ կարճ եմ գնացել երկար, շատ, շատ հազվադեպ է եղել, որ երկար թռիչքներ եմ ունեցել, բայց կարար մի օր ստեղ լինել, երկու օր դուրսը, հետո մի օր ստեղ, երեք օր դուրսը, ու տենց շատ դժվար է ինձ թվում կնոջը առանձին նամանավանդ երեխաների հետ, այդտեղ շատ կարևոր է, որ կինը հասկանա, կարծում եմ դրա համար շատ կասեմ, որ շնորհակալ եմ իրան։ Դուք երեք աղջիկների հայր եք։ Այո։ Ամենասիրելի, ամենա, չգիտեմ, իդեալական ժամանակը երեխաների հետ ձեզ համար, ինչպիսին է։ Տարբեր ձևաչափով, ցանկացած տեսքով էլ ես սիրում եմ երեխաների հետ, թե դուրսը կլինի, թե քաղաքից դուրս, թե երկրից դուրս, թե տանը խաղալուց, ինչ որ իրանց հետաքրքրող բաներ հարցերին պատասխանելով, չգիտեմ, խաղեր իրանք են անընդհատ ինչ որ խաղեր հորինում փորձում, ինչ որ հետաքրքիր բաներ ստեղծել, միասին քննարկել, հարցերին պատասխանելը տարատեսակ, գիտեք, երեխաների մոտ միշտ շատ հետաքրքիր հարցեր կա։ Իսկ լինում է, որ իրենց հարցերի պատասխանների շուրջ մտածելիս դուք ինքներդ ձեր ինչ որ հարցի պատասխան գտնեք։ Հա, լինում է, օրինակի մեծ աղջիկը տենց իդեաների տարբեր փորձում անընդհատ ինչ-որ նոր իդեաներ ասի, գալիս է, ասում է, այսպես բան եմ մտածել, պապ, կարող ասենց բան ստացվի անել, ու ինչ-որ տենց տեխնոլոգիական մեկ էլ ինչ-որ մի հատ լուծում է սկսում ասել, շատ զարմանալի իմ համար, բայց ուղեղը շատ հետաքրքիր ձև աշխատում։ Ու տենց հետաքրքիր բաներ ասում է մեկ-մեկ, լինում է, երեխաների միտքը բաբշե շատ շատ հետաքրքիր է իրենց մտածելակերպը։ Ինչից եք հատկապես ուզում պաշտպանել իրենց։ Ուզում եմ, որ լինեն ազատ, ուզում եմ լինեն շփվեն ուրիշ երեխաների հետ, հա, ոնց որ մենք մեր ժամանակների լավն էլեն էր, իհարկե մութ տարիներ էր, լույս չկար, չգիտեմ, մոմի լույսի տակ էինք դասանում, ծանր տարիներ էր բոլորիս համար, 90-ականները, երբ որ մենք մեծանում ենք, սակայն այն ժամանակ մի հատ լավ բան կար, որ արևաններով, չգիտեմ, երեկոյան հավաքվում էինք մեկի տունը, կամ մեր տունն էր հիմնականում այդ հավաքները լինում, փեչի կողքը, հա, տականում էինք ու տարբեր ամեն մեկս մի բան պատմում, մի բան լսում, խաղում, երեխաների հետ բակում էինք շատ խաղում, հիմա շատ ուզում եմ, որ իմ երեխաներն էլ կարողանան այդ շփումը չկորցնեն, շատ շփվեն ուրիշ երեխաների հետ ու կարողանան բաց լինել։ Այսօրվա դարում ես նույն հեռախոսով, հա, երեխաները տեսնում ես օնլայն ավելի շատ են, ավելի շատ է իրենց շփումը օնլայն, քան ստե օֆլայն, նամանավանդ ես կովիդի շրջանում ընդհանրապես փակվելով, կարծում եմ ամենաշատը դրանից եմ անհանգստանում, որ իմ երեխաները հանկարծ ուրիշ երեխաների հետ շփումից չկտրվեն։ Այ խիստ եք այդ առումով, որովհետև վնասները լավագույնս դուք գիտեք։ Այո, խիստ եմ։ Մենք այդքան չգիտենք, ինչքան դուք։ Խիստ եմ, շատ բոլորը ունեն ժամ, ինչքան կարող են օգտվել հեռախոսից օրվա ընթացքում, ինչքան կարող են նայել հեռուստացույց, կինս ավելի խիստ է, քան ես, բայց ինքն է հետևում այդ խստությանը, բայց նույն մոտեցումներն է ես ունեմ։ Ընկերության մեջ ինչն է ամենից շատ գնահատում։ Իմ ընկերները շատ չեն, բայց մենք մանկությունից ընկերություն ենք անում ու տենց ոնց որ մինչև այսօր ընկերություն ենք անում, իհարկե ոնց որ բոլորը, հա, անկեղծությունը իրար նկատմամբ, հավատը, սերը, տենց ընկերները շատ դժվար է ընկեր գտնել և շատ դժվար է ընկեր կորցնել, ես իմ դեպքում ընկեր չեմ կորցրել իմ կյանքում։ Բայց քիչ են։ Այո։ Ինչու են քիչ, որովհետև նաև եղբայր ունեք։ Չէ, կարծում եմ այն ընկերները, որ ես ունեցել եմ, հա, մանկությունից, հիմա որ ես նայեմ իմ կողքը, հիմնականում այդ ընկերներն էլ են։ Այդ ընկերները, ես շատ քիչ ընկերներ կա, որ ձեռք եմ բերել ավելի, այսպես ասած, 50 տարիքում, քիչ։ Այդ ճանապարհը պիտի իրար հետ անցնեիք, այդ աճը պիտի իրար հետ գրանցեիք։ Երևի, կարծում եմ ճիշտ եք բնութագրում։
Ինչ է չեքների երբեք ընկերության մեջ։ Դա վաճառություն է իհարկե։ Երբ որ մի բան տեսնեմ, որը որ չի համապատասխանի այն ինչը որ խոսում է սուտը, դա վաճառություն է, ինձ թվում է ընկերության մեջ անընդունելի է։ Մնացած ամեն ինչը ներելի է։ Իսկ հիասթափությունները, չէ՞ որ գործի մեջ են լինում այդ հիասթափությունները։ Դա կլինի, ինձ թվում է, անցնել, ներել կամ դրան լուծում գտնել, բացատրություն գտնել։ Իսկ որպես ղեկավար ինչպիսին եք, դուք ինքներդ ձեզ ինչպես կբնութագրեք։ Կարծում եմ ընկերական, մեր մոտ այդ իերարխիան, այսպես ասած, որ տնորեն, չգիտեմ, փող տնորեն, հետո ներքևի աշխատակից, մեր մոտ դա չկա։ Այսինքն ցանկացած աշխատակից կարա մտնի տնորենի մոտ, մեր մոտ, չգիտեմ, լուբոյ հարցով։ Այդ մասով խստություն չկա, բայց երբ որ գալիս է գործին, այն բաները ինչ որ պահանջվում է անել, այդտեղ խիստ ենք։ Սա լավ է, թե ինչ որ տեղերում գուցե դուք մտածում եք, որ ավելի քիչ ընկերական պիտի լինեք։ Նայած ինձ թվում է ընկերության տեսակից, հա, կամ ինչ ընկերության գոլը, ինչով ա զբաղվում, հա, այն նպատակը, այսինքն եթե ընկերություն, օրինակ, չգիտեմ, արտադրություն է, հա, արտադրությունում իհարկե խստությունը շատ կարևոր է, որ հետևես ամեն մեկը իր աշխատանքը, երբ որ ավելի մտավոր աշխատանք է, մտավոր աշխատանքում ավելի մոտեցումները պետք է լինեն ընկերական, իմ կարծիքով, որպեսզի մարդիկ ավելի մոտիվացված լինեն լավ աշխատելու, երբ որ սկսես շատ ասել մարդկանց ինչ պետք է անեն, էլ խեն քեզ պետք է մարդիկ, որ իրանք մտածեն։ Այսինքն ստեղծարար մտքին ի վերջո ազատություն է պետք։ Կարծում եմ, այո։ Դուք ինքներդ այդքան թվերի մեջ լինելով ի վերջո, չէ՞, տեխնոլոգիաների մեջ լինելով, կա ինչ-որ մի տեղ, որը թվերից դուրս է ձեզ համար կյանքում։ Կարծում եմ, չէ, թվերով ամեն ինչ չի, որ թվերով է, այլ շատը հենց կասեի էմոցիայով է, թե գուզ բիզնեսում շատ գաղափարներ կան, որոնք որ տակը թվեր չունեն ու մենք դրանով զբաղվում ենք, ինչի, որովհետև հավատում ենք, որ դրա մեջ կա ապագա, թե գուզ նոր գաղափարներ, հա, չգիտեմ, ասենք մի հատ բիզնեսա, որը նոր ուղղությունա, նոր է զարգանում, դու իրականում չես կարա իրան թվերով չափես, քանի որ դրա երկրորդ օրինակը չկա Հայաստանում, որ հաշվես, այ, այս ինչ տեղ եղել է, ու ավելի շատ տեղ էմոցիանա ու հավատնա աշխատում այդ մտքին, ու գնում ենք դրա մեջ, սկսում ենք ներդրում անել, տենց դեպքեր շատ ավելի շատ են, քան թվով։ Քան թվով։ Հիմա երազանքին հասնելու գրավականը ո՞րն է։ Հավատքը, հավատալ ինչ որ մի բանի, այն ինչ որ դու զբաղվում ես, առաջինը դու ինքդ պետք է հավատաս դրան, երբ որ սկսեցիր հավատալ, արդեն սկսում ես ճանապարհը տեսնել, եթե չես հավատում, ճանապարհն էլ չես տեսնում, իսկ երբ որ ճանապարհը արդեն տեսար, սկսում ես գնալ այդ ճանապարհով, հետո ընթացքում կարա փոխվի այդ ճանապարհը, բայց որ փոփոխվեց, այդ հավատալը արդեն օգնում է քեզ փոխված ճանապարհով գնալ։ Ու թող այդ հավատը անսպար լինի։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Բայց մնացին իմ վերջին 8 հարցերը։ Բաց թողում, որ այդպես էլ չկարողացաք շտկել։ Կդժվարանամ ես հարցին պատասխանեմ։ Լավ։ Հետո կմտածեք այդ։ Եթե դες հնարավորություն տրվեր աշխարհի երեսից որևէ երևույթ վերացնել, ինչը կլիներ դա։ Կարծում եմ դավաճանությունը։ Հիշողություն, որ կցանկանայիք մոռանալ, չհիշել։ Մահը, հարազատ մարդու։ Ինչ եք պարտք ինքներդ ձեզ։ Ավելի շատ երևի ժամանակ ընտանիքիս հետ անցկացնելու։ Որքանով եք այսօր հաշտ ինքներդ ձեզ հետ։ Ոչ այդքան։ Ամեն ինչ այս կյանքում լինում է ճիշտ ժամանակին, ոչ ուշ, ոչ էլ շուտ։ Այո։ Ինքներդ ձեզ տրված ամենակարևոր խորհուրդը ո՞րն է եղել։ Որպեսզի կարողանամ հանգիստ ընկալեմ այն հարցերը, որը որ բարդ են եւ էմոցիա չտամ դրանց։ Եվ վերջում, իրադարձություն կամ մարդում այս շրջանում հատկապես սպասում եք։ Իմ նոր ընկերության հաջողությունը միջազգային շուկայում կդիտեմ որպես իրադարձություն, որին շատ սպասում եմ։ Աստված առաջ։ Շնորհակալ եմ։ Առանց թեմայի, ուղղակի
զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Ալեքսանդր Եսայանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։